Որոնք են Սինգապուրի հետ գործակցության եզրերը։ Վարչապետ Լի Սեն Լուն հանդիպել է Հայաստանի բարձրագույն իշխանության ներկայացուցիչների հետ եւ հանդես եկել մամուլի ասուլիսով։ Ինչպիսի տարածիկ ներուժ ունի Եվրասիական աշխարհամասը, թեման քննարկվում է Երևանում մեկնարկած երկորիա համաժողովում։ Գագիկ Խաչատրյանը կմնա կալանքի տակ, Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահի պաշտպանների միջնորդությունը դատարանը մերժել է։ Ավելի քան 20,000 մարդ դուրս է եկել փողոց քաղբանտարքյալներին ազատ արձակելու պահանջով, բողոքի ակցիա Մոսկվայում։ Կոնգրեսը ցանկանում է պարզել, թե ինչ են հեռախոսով խոսել Թրամփն ու Պուտինը։ Ամերիկյան օրենսդիրները պահանջում են գաղտնազերծել զրույցների բովանդակությունը։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում հորիզոնի ժամը 13-ի թողարկումն է։ Հայաստանում է Սինգապուրի վարչապետ Լի Սեն Լուն, նա հոկտեմբերի 1-ին Երևանում մասնակցելու է նաև Եվրասիական բարձրագույն խորհրդի ընդլայնված կազմովնիստին, որի ընթացքում նախատեսվում է ԵԱՏՄ-ի և Սինգապուրի միջև ազատ առևտրի գոտու ստեղծման համաձայնագրի ստորագրման արարողություն։ Բաղրամյան 26-ում 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Սինգապուրի կառավարության ղեկավարի հետ, առանձնազրույցից հետո երկու երկրների կառավարական պատվիրակությունները քննարկել են ներդրումային համատեղ ծրագրերի իրականացման, առևտրաշրջանառության ծավալների ավելացման, բարձր տեխնոլոգիաների, զբոսաշրջության եւ այլ ոլորտներում փոխգործակցության վերաբերող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը եւ Լի Սեն Լունը նշել են, որ երկու երկրների միջև կան հետաքրքիր ընդհանրություններ, բնական ռեսուրսներով հարուստ չեն, բայց իրեն զարգացման ռազմավարությունը կառուցում են մարդկային կապիտալի արդյունավետ օգտագործման վրա։ Անդրադարձ է եղել նաեւ ԵԱՏՄ ազատ առևտրի համաձայնագրին։ Այնուհետև Հայաստանի և Սինգապուրի վարչապետները զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար հանդես են եկել բանակցությունների արդյունքները անփոփոխ հայտարարություններով։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքով մեր երկիրը շահագրգիռ է խորացնել Սինգապուրի հետ բարեկամական հարաբերությունները, որոնց համար առկա են բոլոր անհրաժեշտ նախադրյալները։ Լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ կողմերը նաև հայտնել են, որ հաջորդ տարի Սինգապուրում անցկացվելու են Հայաստանի օրեր։ Կրթությունը, գիտելուկն ու նորարարությունը, աշխատասիրությունն ու լավատեսությունը մեր պետությունների զարգացման գրավական ու շարժիչ ուժն են։ Դրան ավելանում են նաև պատմական սերտ առնչությունները, որոնք լրացուցիչ խթան են մեր հարաբերությունների համար։ Այս տարվա ընթացքում մեր բարձրաստիճան շփումները և անշուշտ Սինգապուրի վարչապետի ընթացիկ այցը Հայաստան որակական նոր մակարդակի են բարձրացնում մեր երկկողմ հարաբերությունները։ ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի Երևանյան նիստի շրջանակներում Սինգապուրի հետ Եվրասիական տնտեսական միության և նրա անդամ պետությունները կստորագրեն համապարփակ տնտեսական համագործակցության մասին շրջանակային համաձայնագիր և ազատ առևտրի մասին համաձայնագիր։ Բացի այդ, Հայաստանի և Սինգապուրի միջև ստորագրվելու է ծառայությունների, առևտրի և ներդրումների մասին երկկողմ համաձայնագիր։ Ուրախ ենք, որ այս համաձայնագրերը կնքվելու են ԵԱՏՄ-ում Հայաստանի նախագահության ընթացքում։ Մենք որպես ԵԱՏՄ նախագահող երկիր զգալի ջանքեր ենք գործադրել ԵԱՏՄ արտաքին կապերի աշխարհագրությունը ընդլայնելու ուղղությամբ և Սինգապուրը եղել է մեր ուշադրության կենտրոնը։ Հուսով ենք, որ այս կարևոր իրավապայմանագրային հիմքի ստեղծումը կնպաստի հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների և նորարարության ոլորտներում մեր երկրների համագործակցության աշխուժացմանը։ Բանակցությունների ընթացքում մենք խոսեցինք նաև միջազգային կառույցներում, մասնավորապես ՄԱԿ-ի շրջանակներում արդյունավետ համագործակցությունն ընդլայնելու վերաբերյալ։ Իմ երախտագիտությունը հայտնեցի Սինգապուրի կառավարության կողմից կազմակերպվող հանրային ծառայողների վերապատրաստման ծրագրի համար, սա հատկապես արժևորվում է մեր երկրում հանրային ոլորտում իրականացվող լայնածավալ բարեփոխումների համատեքստում։ Խորհրդանշական է, որ գալիք տարի նշվելու է Սինգապուրի հայկական եկեղեցու 185-ամյակը, երախտապարտ ենք, որ հայկական նյութական և հոգևոր ժառանգությունը Սինգապուրում հիշում են և պահպանում ամենայն հոգատարությամբ։
Ինձ համար պատիվ է առաջին անգամ Հայաստան այցելել։ Մեր երկրները ջերմ կապեր ունեն, որոնց արմատները 19-րդ դարից են սկիզբ առնում։ Փոքրիկ, բայց աշխույժ հայկական համայնք կա Սինգապուրում, որը նշանակալի մասնակցություն է ունեցել մեր հասարակության կյանքում։ Հայկական փողոց կա, հայկական եկեղեցի, որը Սինգապուրում ամենահինն է։ Անգամ մեր ազգային ծաղիկը հայկական ծագում ունեցող բուսաբույծ Ագնես Ջոակիմի կողմից է աճեցվել։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետն ու ես խոսել ենք բազմաթիվ թեմաներից, քննարկեցինք, ինչպես ընդլայնել մեր երկկողմ կապերը, քննարկեցինք նաև Եվրասիական տնտեսական միություն Սինգապուր ազատ առևտրի համաձայնագիրը։ Էական առաջընթաց ենք ձեռք բերել նախորդ հանդիպումից ի վեր, որ մեզ թույլ է տալիս ստորագրել համաձայնագիրը այս այցիս ընթացքում։ Հայաստանը համախոհ և կարևոր գործընկեր է Սինգապուրի համար ԵԱՏՄ-ում։ Առաջին հայացքից մեր երկու պետությունները շատ տարբեր են, աշխարհագրական մեծ հեռավորության վրա են, երկուսն էլ տարբեր ճանապարհներով են գնացել դեպի անկախություն, բայց նաև ընդհանրություններ ունենք։ Երկուսս էլ կարևորում ենք ազատ և բաց առևտուրը։ Երկուսս էլ կրում ենք իրավունքի գերիշխանության արժեքները միջազգային հարթակներում։ Այս իմաստով երկուսս էլ ԵԱՏՄ-ի և Սինգապուրի ազատ առևտրի համաձայնագրի կարևոր ճատագովներն ենք։ Ուրախ ենք, որ ստորագրելու ենք շրջանակային համաձայնագիրը և ազատ առևտրի մասին համաձայնագիրը։ Ուրախ եմ, որ ստորագրվելու է ծառայությունների և ներդրումների համաձայնագիրը։ Իմ ծառայությունների և ներդրումների համաձայնագրերից առաջինն է, որոնք հուսով ենք կնքել ԵԱՏՄ անդամ պետություններից յուրաքանչյուրի հետ։ Համաձայնագրերը 7 փուլի պաշտոնական բանակցություններից հետո են ամրապնդվել, որոնք 2 տարի առաջ սկիզբ առան։ Համաձայնագիրը կնվազեցնի առևտրի սակագնային խոչընդոտները, որպեսզի շուկան ավելի հասանելի դառնա ոչ միայն ապրանքների, այլ նաև ծառայությունների գործունեության համար։ Այս պահի դրությամբ Հայաստանի և Սինգապուրի միջև առևտրաշրջանառության ծավալը բավական փոքր է։ Հուսով եմ, որ ծավալները կավելանան, երկուստեք կապերը կամրապնդվեն և դա մեզ հնարավորություն կտա ավելին անել միասին։ Սինգապուրի վարչապետի նախագահական նստավայրում ընդունել է նաև Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Առանձնազրույցին հաջորդել է երկու երկրների պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը։ Կողմերը համոզմունք են հայտնել, որ համագործակցության համար հեռանկարային կարող են լինել այնպիսի ոլորտներ, ինչպիսիք են բարձր տեխնոլոգիաները և բանկային համակարգը։ Այս համատեքստում կարևորվել է երկու երկրների գործարար համայնքների շփումների ակտիվացումը։ Շատ ուրախ եմ, որ Սինգապուրի և Հայաստանի հարաբերություններն առաջ են շարժվում ճիշտ ուղղությամբ։ Ինձ համար խորհրդանշական է, որ այստեղ լինելու ընթացքում դուք հանդիպելու եք նաև Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների և Իրանի ղեկավարների հետ։ Հուսանք, որ ապագայում Հայաստանը կօգտագործեք որպես դարպաս դեպի Եվրասիա։ Ակնկալում եմ կրկին տեսնել ձեզ այստեղ ավելի երկար ժամանակով, երբ ես և իմ գործընկերները, կառավարությունը, հնարավորություն կունենանք ձեզ ավելի շատ ցույց տալ Հայաստանն ու հայերին։ Մենք փոքր երկրներ ենք, ապրում ենք մի աշխարհում, որտեղ կան շատ մարտահրավերներ կապված անորոշությունների հետ։ Սակայն միևնույն ժամանակ անկախատեսելի իրավիճակներում փոքր երկրներն ունեն առավելություններ, քանի որ կարողանում են շատ ավելի արագ հարմարվել, ավելի արագ նոր ուղղություն ընտրել, քան մեծ երկրները։ Ժամանակն է, որ մենք կարողանանք օգուտ քաղել միմյանց հետ երկխոսելուց, ինչպես նաև միասին աշխատելու հնարավորությունից, համագործակցելով տնտեսության ոլորտում, զբոսաշրջության, գիտական ու հետազոտական ծրագրերի շրջանակում։ Հուսով եմ, կկարողանանք Հայաստանի հետ անել ավելին, ունենալով փոխայցելություններ Սինգապուրից Հայաստան և հակառակը։ Սինգապուրի վարչապետ Լի Սեն Լունը, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի ուղեկցությամբ այցելել են նաև Հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Սինգապուրի վարչապետը ծաղկե պսակ է դրել ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին և հարգել նահատակների հիշատակը։ Սինգապուրի վարչապետի գլխավորած պատվիրակությունը այցելել է նաև ցեղասպանության թանգարան։ Երևանում մեկնարկել է Եվրասիական աշխարհամասի տարածքի ներուժը խորագրով երկօրյա միջազգային համաժողով, այնտեղի է ունենում Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ և նպատակ ունի տարածքի ներուժի իրացման հնարավորությունների քննարկման հարթակ ստեղծել։ Համաժողովին մասնակցում են ԵԱՏՄ անդամ պետությունների պատվիրակությունների մեծ կազմեր, ներկա են մեծ թվով լրատվամիջոցներ։ Վաղը կայանալու է գլխավոր միջոցառումը ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի նիստը։ Բացի ԵԱՏՄ գագաթնաժողովից նախատեսվում են այլ հանդիպումներ ու միջոցառումներ։
Ուրախ եմ ձեզ ողջունել Երևանում միջազգային եվրասիական աշխարհամասի տարածքի ներուժը միջազգային գիտաժողովին։ Համոզված եմ, որ այս հանդիպումը ԵԱՏՄ շրջանակներում ինտեգրացիոն պրոցեսների հետագա զարգացման ու խորացման հնարավորություն է։ Փորումը արդյունավետ հարթակ է մտքերի փոխանակման եւ առևտրատնտեսական կապերի խորացման առումով եղած տեսլականների փոխանցման համար։ Հույս ունեմ, որ այսօրվա քննարկման արդյունքում մենք կարողանանք առավել լավ գնահատել մեր հնարավորությունները եւ դժվարությունների հաղթահարման մեխանիզմներ մշակել, սահմանել գերակա խնդիրները եւ գտնել դրանց իրականացման համեմատաբար արդյունավետ մեթոդները։ Ուղղություններից մեկը համարվում է տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացումը, որը կապահովի ապրանքաշրջանառության աճը ԵԱՏՄ երկրներում, ինչպես նաեւ կնպաստի ապրանքների արտահանմանը արտաքին շուկաներ։ Պատմականորեն Եվրասիա մայր ցամաքը իրենից ներկայացրել է առևտրատնտեսական մշակութային գործընթացների խճանկար, որում փոքր դեր չի խաղացել Հայաստանը Մետաքսի ճանապարհի շնորհիվ։ Թումո տեխնոլոգիական կենտրոնում անցկացվող պանելային քննարկումից հետո լրագրողների հարցերին է պատասխանել Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Մի կողմից քննարկվում են տրանսպորտային խնդիրները, մյուս կողմից ռուսական կողմից Վերին Լարսի անցակետի մոտ բեռնատար ավտոմեքենաների կուտակման խնդիրը չի լուծվում։ Լրագրողները հարցրել են այս մասին, իսկ փոխվարչապետն ասել է, ինչպես այս, այնպես էլ գազիգնի հնարավոր թանկացման մասին հարցերը լուծելի են։ Տեղեկություն կա, որ բարձրացվել է անկախ ծիվանշում 30%, ինչ կարող է։ Չէ, չկա, չի համապատասխանում իրականության հետ։ Բարձրանալու է գազիգինը։ Երբ, ինչի մասին է խոսքը։ Հաջորդ տարվա համար։ Չեմ կարող դեռ պատասխանել այդ հարցին, հույսով ենք, որ ոչ։ Պարոն Գրիգորյան, տեսեք, Վերին Լարսում հայաստանյան մի քանի 100 բեռնատարներ են կանգնած, շատ լավ հարց եք տալիս։ Այո։ Ձեր, այո, իհարկե, ձեր հարցը իրավունք ունի հնչել, որովհետև հենց այդ նպատակով էլ պարբերաբար պետք է կազմակերպել նմանատիպ քննարկումներ տարբեր հարթակներում եւ ի վերջո բերել միասնական ստանդարտը ԵԱՏՄ տարածքում բեռնափոխադրումներ, տրանսպորտային ենթակառուցվածքներ եւ տարիֆներ գաղափարները։ Հենց այդ նպատակով էլ այսօր հավաքվել ենք։ Այդ խնդիրը կկարգավորվի։ Վստահ եմ, որովհետև ի՞նչն է։ Ես ձեզ ասեմ, իրականության մեջ ԵԱՏՄ-ի թիվ 1 խնդիրը եւ դա ոչ միայն Հայաստանի խնդիրն է, դա ԵԱՏՄ-ի ստույցան բոլոր երկրների խնդիրն է, որ միասնական տրանզիտային գոտի, միասնական տրանզիտային կարգավորման գաղափարը ներդրված չի պատշաճորեն, ինչը որ մենք փորձում ենք անել, որովհետև ԵԱՏՄ-ի տարածքում փոխադրման կանոնները, տեղաշարժի կանոնները եւ շարժի կանոնները պետք է լինեն ստանդարտ։ Հակառակ դեպքում ԵԱՏՄ-ի արդյունավետությունը հարցականի տակ է։ Եվ եթե դուք ուշադիր եղաք, այսօր այդ հարցերը հնչեցին, նույնիսկ պատասխաններ հնչեցին, հույսով եմ նաեւ արդյունքներ կլինեն։ Պաշտպանության նախարարությունը, Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամը և Հայ-Տեք կիբերանվտանգության կենտրոն հիմնադրամը այսօր ստորագրել են փոխմբռնման հուշագիր, որով ազդարարվում է 1991 ստորաբաժանման ստեղծումը։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է զինված ուժերի կազմում ստեղծել նոր հատուկ միավոր, որի գործունեության արդյունքում հնարավոր կլինի իրականացնել ինչպես ամենօրյա, այնպես էլ միջնաժամկետ և երկարաժամկետ խնդիրների լուծման ուղղված գիտահետազոտական նախագծեր և վերլուծություններ։ 1991 ստորաբաժանման զինծառայողները ձեռք կբերեն հիմնարար և գործնական գիտելիքներ ու հմտություններ, որոնց շնորհիվ զորացրվելուց հետո հնարավորություն կունենան աշխատանքի անցնել ոչ միայն Պաշտպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումներում, այլև առաջատար բարձր տեխնոլոգիական ընկերություններում։ Ծրագրի ժամանակացույցի համաձայն առաջին 2 տարիների ընթացքում կստեղծվի զորակոչիկների կարողությունների առավելագույն օգտագործման և զարգացման կայուն մեխանիզմ։ 3 տարվա ընթացքում նախատեսվում է ծրագրի մասնակիցների թիվը հասցնել 300-ի։ Ժամկետային այն զինծառայողները, որոնք գիտեք հատուկ կարգով գալու են ծառայության պաշտպանության նախարարությունում կիբերանվտանգության ստորաբաժանումներում, շնորհիվ այս սկսված մեր այս ուրեմն ծրագրի, հնարավորություն կունենան մեծ կրթական ուրեմն հարթակում ձեռք բերել այնպիսի գիտելիքներ, որոնք անվտանգային պրոֆիլում թե պաշտպանության նախարարության համար, թե տարբեր իրանց հետագա կյանքում շատ կարևոր դեր կարող են խաղալ, ինչպես նաև իրենք իրականացնեն գիտահետազոտական և այլ գործառույթներ կոնկրետ Հայաստանի Հանրապետության անվտանգության համար, տվյալ ոլորտում, այսինքն կիբերանվտանգության ոլորտում։
Վերաքննիչ դատարանը այսօր մերժել է պետականությունների կոմիտեի նախկին նախագահ, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի խափանման միջոցկալանքը փոխելու պաշտպանների միջնորդությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը օգոստոսի 27-ին խուզարկություն էր կատարել Գագիկ Խաչատրյանի բնակարանում եւ նրան պատկանող տարածքներում ու նույն օրն էլ ձերբակալել նրան։ Ձերբակալվել էր նաեւ նախկին նախարարի եղբորորդին Կարեն Խաչատրյանը։ Նրանք մեղադրվում են պաշտոնյական դիրքի չարաշահման եւ առանձնապես խոշոր չափի գումարների վատման համար։ Խոսքը մոտ 200 միլիոն դրամի վատման մասին է։ Մեղադրանքը առնչվում է Գագիկ Խաչատրյանի պետականությունների կոմիտեի նախագահ եղած ժամանակահատվածում ենթադրյալ հանցանք կատարելուն։ Նույն ժամանակահատվածում պեկում է աշխատել նաեւ Կարեն Խաչատրյանը։ Հայաստանի 19 համայնքներում սեպտեմբերի 29-ին տեղի են ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Ժամը 20-ին տեղամասերի փակումից հետո նախնական տվյալներով ընտրողների մասնակցությունը կազմել է մոտ 49%։ Համայնքի ղեկավարի թեկնածուները 36-ն են եղել, ավականու անդամների թեկնածությունը 99-ը։ Նախնական արդյունքները բոլոր համայնքների դեպքում արդեն հայտնի են։ Համայնքներից 13-ում հերթական ընտրություններ, 6-ում արտահերթ։ Աֆղանստանի ընտրական հանձնաժողովը հայտարարել է, որ սեպտեմբերի 28-ին տեղի ունեցած նախագահական ընտրությանը մասնակցել է ընտրողների ընդամենը 20%-ը, 2 միլիոն մարդ։ Սա կապված է թալիբների սպառնալիքների հետ, որոնք նպատակ ունեին խոչընդոտել ընտրության ընթացքին։ Թալիբները մի շարք հարձակումներ են գործել տարբեր ընտրատեղամասերի վրա, առևանգել 15 մարդ ու ընտրական հանձնաժողովի անդամների և դիտորդների։ Նախագահական ընտրություններին մասնակցել է 17 թեկնածու, այդ թվում գործող նախագահ Աշրավղանին և գործող վարչապետ Աբդուլլահ Աբդուլլահը։ Իսկ Ավստրիայում 3 արտահերթ խորհրդարանական ընտրություն էր։ Նախնական տվյալների համաձայն գործող կանցլեր Սեբաստիան Կուրցի կուսակցությունը ստացել է ձայների ավելի քան 38%-ը, սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 21.5%, իսկ Ավստրիայի ազատության կուսակցությունը 17%։ Կանաչների կուսակցությունը պատմության մեջ լավագույն արդյունքն է գրանցել, հայտնվելով 4-րդ տեղում։ Կուրցի կաբինետը հրաժարական էր տվել նախկին փոխկանցլեր Հայնց Քրիստիան Շտրախեի շուրջ առաջացած սկանդալից հետո։ Քաղաքական գործիչը Իբիցայի հյուրանոցներից մեկում հանդիպել էր ռուս օլիգարխներից մեկի զարմուհու հետ և ռուս կինը Ավստրիայի ամենահայտնի տաբլոիդներից մեկի վերահսկողության դիմաց աջակցություն էր առաջարկել ընտրություններում։ 3 Մոսկվայում Սախարովի պողոտայում բողոքի ակցիա է անցկացվելի աջակցություն այսպես կոչված քաղբան տարկյալների։ Արտոնված ցույցին մասնակցել է ավելի քան 20,000 մարդ։ Մինչ այս Մոսկվայի քաղաքապետարանը ավելի քան 1.5 ամիս թույլ չի տվել ակցիաներ կազմակերպել։ Ցույցի մասնակիցները ելույթ են ունեցել պաշտպանություն այսպես կոչված մոսկովյան գործի շրջանակներում ձերբակալված քաղաքական գործիչների։ Հոնկոնգում 4 ամիս շարունակվող հակակառավարական ցույցերը կրկին լուրջ բախումների են վերածվել։ Ցուցարարները իրավապահների ուղղությամբ շշարումներ են նետել, փորձել են հրդեհել կառավարական շենքերը։ Ոստիկանությունը արցունքաբեր գազ է արձակել և ջրցան մեքենաներ գործի դրել ցուցարարների դեմ։ Այս լարվածության ֆոնին հոկտեմբերի 1-ին կոմունիստական Չինաստանի հիմնադրման 70-ամյակին նվիրված խոշոր միջոցառումներ են նախատեսվում։ Այսօր Չինաստանի ղեկավար Սի Ցինպինը կոմունիստական կուսակցության ղեկավարների հետ Պեկինում հարգանքի տուրք է մատուցել հեղափոխական պայքարում զոհվածների հիշատակին։ Այլ թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն է։